ԱԹՍ-ների դեմ միասնական պայքարի արդյունավետ միջոց, դուք ասում եք, որ չկա ըստեյության որևէ բանակ, հա, իզորու չէ վերջնական այդ խնդիրը լուծել։ Փորձագիտական շրջանում այսպիսի կարծիք է ընչում, որ փակեք օդը եւ այդ խնդիրը կլուծվի։ Ինչ է նշանակում օդ փակել, ինչու չենք փակում, արդյոք փակել ենք, այս հարցերի պատասխաններ Ես անկեղծ ասած փորձագիտական շրջանակում այդպիսի տերմին չեմ հանդիպել, որովհետև դա շատ ոչ փորձագիտական տերմին է իրականում։ Օդ փակել, ինչ է նշանակում օդ փակել, օդը դա բանալի չի, ինչ որ կողպեքչի դնես ու փակես, էլի։ Ես միշտ օրինակ եմ վերում աշխարհի ամենահզոր 1 քառակուսի կիլոմետրի վրա հոպի, ուրեմն լավագույն միջոցներով հագեցած խտությունը Իսրայելում է։ Բայց տասնյակ ու հարյուրավոր հարվածային, օթային արձակման միջոցներից էլի 1-ը, 2-ը կամ ինչ-որ մի տոկոս էլի անցնում է, հասկանում եք։ Չկա օդը փակել հասկացությունը, դա սիրողական ընկալում է ցավոք սրտի, եւ ես ցավում եմ, որ որոշ մարդիկ դա որ շատ են օգտագործում, հանրությունը սկսում է հավատալ, որ կա մի հատ միջոց օդ փակելու, որը չի կիրառվում։ Այո, ասենք, չգիտեմ ինչի, մենք չենք ուզում դա անենք, մենք չենք կարում դա անենք, այս ինչը դա արել է։ ԱԹՍ-ների պայքարը, ես էլ եմ ասում, ԱԹՍ-ների պայքարը դա գլխացավանք է ամբողջ աշխարհի համար։ Դա գլխացավանք է ռուսական զորքի համար Սիրիայում, դա գլխացավանք է Միացյալ Նահանգների համար, չգիտեմ, Իրաքում ու Սիրիայում։ Դա գլխացավանք է Իսրայելի համար, բոլորի համար է գլխացավանք։ Այն էլ խոսում ենք ինքնիսպեսությունների մասին, որոնք, չգիտեմ, ունեն հարյուրավոր միջոցներ մի 10 կիլոմետրի վրա դրած։ Պետք է հիշեք, մի տարի առաջ էր մոտավորապես Սաուդյան Արաբիան ինչ վնասներ կրեց ԱԹՍ-ների հարվածից, երբ որ իր տարածքում ներ տեղակայված աշխարհի լավագույն միջոցներից մեկը ու մեկ քանակով չի, հարյուրավոր քանակներով հայտնաբերման, խոցման միջոցներ եւ այլն։ Դրա համար պետք է ավելի անկեղծ լինել, ոչ թե ասել օդը փակեք, այլ պետք է ասել մեզ պետք է բարելավել հակաօդային պաշտպանության մակարդակը։ Այո, օքեյ, մենք պետք է ունենանք, ձգտենք MBC հակաօդային պաշտպանության միջոցների, որ չգիտեմ, 10 ԱԹՍ-ից խոցում ենք 1-ը, 2-ը, 5-ը, խոցենք 8-ը, 7-ը։ Օրինակ, այսինքն մագարտակը բարձրացնել է պետք։ Սա է հարցը։ Մեկ միասնական տարբերակ գոյություն չունի օդ փակելու։ Կա այդպիսի բան, զուտ խոցող միջոցը նախ զուտ առանձին վերցրած ինքը էֆեկտիվ չի։ Ես միշտ բացատրում եմ հասարակ լուծումը, ֆիզիկայի կանոն է։ Հոպ ամեն մի առանձին միջոց ֆիքսած ժամանակահատվածում կարող է խոցել X քանակի աուտաճու թրջող սարք կամ օդային հարձակման այլ միջոց։ Ինքը դա հաշվարկում է, ինքը օդային հարձակման միջոց ունեցողը դա հաշվարկում է, դա ինքը լավ գիտի։ Եվ ինքը ինչ որ կոնկրետ տեղամասում ստեղծում է 3x քանակի օդային հարձակման միջոց։ Դու կարող ես խոցել 1x, 2x-ը բաց է մնում։ Եվ այդ 2x-ը առաջին ուղղված են հենց քո վրա, որպեսզի նախ քեզ շարքից անեն հոպ միջոցին, որպեսզի ավելի ապահով հաջորդիվ ավելի ապահով աշխատեն։ Ինքը հասարակ բան եմ ասում, սա հասարակ բանաձև է օդ ուժի եւ հակաօդային պաշտպանության պայքարի մեջ։ Հասկանում եք։